Աշակերտների շրջանում մաթեմատիկական մտածողությունը զարգացնելու, նրանց սովորելու մոտիվացիան բարձրացնելու նպատակով այս տարի տեխնոլոգիական ոլորտի առաջատար Telcel ընկերության աջակցությամբ Կորիս կրթական ծրագիրը եւ Երևանի պետական համալսարանին առընթեր Արտաշես Շահինյանի անվան ֆիզիկա-մաթեմատիկական հատուկ դպրոցը Հայաստանում իրականացրին մինչ օրս ամենալայնամասշտաբ Կորիս ֆիզմաթ մաթեմատիկական համադպրոցական մրցույթը։ Մրցույթի առաջին փուլը, որն անցկացվել է առցանց, տեղի է ունեցել ապրիլին։ Երկրորդ փուլն առկա տարբերակով անցկացվեց մայիսի 31-ին։ Telcel-ը ի սկզբանե մշտապես իր ամբողջ պատմության ընթացքում կարևորել է կրթության դերը թե բիզնեսում, թե ընդհանրապես պետության զարգացման հիմքերում եւ այս հնարավորությունը, որ մեզ ընձեռեց Կորիս մրցույթը, որպեսզի մենք լինենք գործընկեր եւ աջակցենք հենց այս մրցույթի կայացմանը, դա մեզ համար առաջի հերթին մեծ հնարավորություն էր, մեծ պատիվ էր եւ ինչու՞ չէ նաեւ մեր կարող եմ ասել եւիդե փոքրիկ, բայց գործուն քայլներ նրան, որ կրթությունը եւ հատկապես ֆիզիկա-մաթեմատիկական ուղղվածությունները, բնագիտական ուղղվածությունները մեր երկրում լինեն ավելի արդի, ավելի ժամանակակից, ավելի լայն հնարավորություններ տան մեր ապագա սերունդին։ Ղազարյանը կարծում է, մրցույթը ճանապարհ է, որի ընթացքում դպրոցականները ստուգում եւ հարստացնում են իրենց գիտելիքները։ Մրցույթի հաղթողները կարող են իրենց կրթությունը շարունակել տարբեր կրթահամալիրներում։ Այդ կրթությունը ստանալուց եւ գիտելիքները վերցնելուց հետո կիրառեն մեր երկրում, մեր պետության տարբեր ուղղություններում ու ինչու՞ չէ կունենան մեծ հաջողություններ նաեւ իրենց ապագա կարիերաներում։ Ոստի մենք այն առաջի հիմքն է, հենց առաջի կորիզն է, որ մենք հիմա դնում ենք, որ հետագայում ծառը եւ ծառի պտուղները քաղենք։ Telcel-ի գլխավոր տնօրենը չի բացառում, Կորիզի հետ համագործակցությունը կարող է շարունակական բնույթ ունենալ։ Կորիս կրթական շարժման հիմնադիր Սուրեն Ալոյանի խոսքով մրցույթն ունի երկու հիմնական առաքելություն՝ մեծարել ուսուցչին եւ խրախուսել աշակերտի սովորելու մղումը։ Շատ ոգևորված են, քանի որ մասնակիցների թիվը տարեց տարի աճում է։ Սա պարզապես մրցույթ չէ։ Սա սեր եւ արմատացում է դեպի ֆիզիկա-մաթեմատիկական առարկաները։ Այսօր 21-րդ դարում առանց մաթեմատիկայի, առանց ֆիզիկայի պարզապես անհնարին կլինի, այսօր ամբողջ աշխարհը գնում է դեպի արհեստական բանականություն եւ մաթեմատիկա եւ ֆիզիկա առարկաները կարծես դարձել են ամեն ինչի կորիզը եւ հիմքը։ Հենց այդ նպատակով էլ մենք փորձեցինք շատ ավելի մեծ տարածում տալ այս մրցույթին եւ սեր հաղորդել աշակերտներին։ Մրցույթի առցանց փուլին մասնակցել է միջնակարգ դպրոցների 3-ից 12-րդ դասարանի, ինչպես նաև քոլեջների ավելի քան 7000 աշակերտ եւ ուսանող Երևանից, Հայաստանի տարբեր մարզերից։ Երկրորդ փուլ է անցել 100 աշակերտ։ Յուրաքանչյուր դասարանից 10 լավագույն մասնակից պայքարում է տարբեր մրցանակների եւ Արտաշես Շահինյանի անվան ֆիզիկա-մաթեմատիկական հատուկ դպրոց արտոնյալ պայմաններով ընդունվելու համար։ Եթե Կորիզի շրջանակներում աշակերտը կարողանում է հայտնվել լավագույն եռյակում, ապա արդեն առանց քննության միայն հարցազրույցով հնարավորություն է ստանում ընդունվել ֆիզմաթ դպրոց։ Telcel-ը այս տարի նախատեսել է բազմաթիվ մրցանակներ բոլոր աշակերտների համար, բոլոր առաջի, երկրորդ, երրորդ հորիզոնականների համար կլինեն նոթբուքներ, պլանշետներ, բազմաթիվ խրախուսական մրցանակներ։ Առցանց փուլում մասնակիցներն իրենց տարիքային խմբին համապատասխան հարցաշարեր են լրացրել։ Կարևորվել են ճիշտ պատասխաններն ու արագությունը, իսկ երկրորդ փուլում կարևոր է միայն ճիշտ պատասխանը։ Աշակերտներին տրվում է 90 րոպե թեստերը լրացնելու համար։ Եթե պարզվի, որ լավագույն եռյակներ ձևավորած աշակերտների մեջ կան այնպիսիք, որ ունեն հավասար միավորներ, կանցկացվի նաև բլից փուլ։ Ֆիզիկա-մաթեմատիկական հատուկ դպրոցը, որը 2023-ին ճանաչվել է աշխարհի 10 լավագույն դպրոցներից մեկը, սիրով է հյուրընկալել մրցույթը։ Դպրոցի տնօրինությունը կարևորում է մրցույթի անցկացումը, քանի որ հնարավորություն է ունենում ամբողջ Հայաստանից գտնել լավագույն աշակերտների, որոնք իրենց կրթությունը կարող են շարունակել կրթահամալիրում։ Ցանկացած ոլորտում մաթեմատիկայի դերը շատ մեծ է եւ այդ սերը, որ երեխեքին պետք է մենք առաջացնենք մաթեմատիկայի հանդեպ, շատ կարևոր է։ Թեկուզ իրավաբանական կրթություն ստացող երեխաները, եթե իրենք լավ են տիրապետում մաթեմատիկա առարկան, նշանակում է իրենք ավելի լավ մասնագետներ կարող են դառնալ նաև, ասենք, ցանկացած այլ ոլորտում։ Մրցույթին մասնակցող երեխաները ոգևորված են, մի քիչ վախեցած, սակայն վստահ, որ ամեն պարագայում հաջողելու են։ Նշում են, եթե հաղթեն, սրտանց կուրախանան։ Եզրափակիչ փուլ չանցնելու պարագայում հաջորդ տարի կրկին կփորձեն իրենց ուժերը։
Անցած տարի իմացա այս մրցույթի մասին ու որոշեցի ամեն տարի մասնակցել։ Մրցույթները շատ եմ սիրում, քանի որ հետաքրքիր են, մրցում ենք։ Աշակերտներին ուղեկցում էին ծնողները, որոնք լարված էին թվում, բայց հավատում իրենց երեխաների հնարավորություններին։ Լիովան ունի բազմաթիվ հետաքրքրություններ, հոբիներ, բոլոր բնագավառներում սիրում է իրեն փորձել եւ մաթեմատիկայում եւս։ Ճիշտ է, նա նաեւ շատ լավ ընթերցում է, դասարանում առաջիններից է եւ ցանկանում է նաեւ ընթերցման մրցույթին մասնակցել, սակայն որոշեցինք մաթեմատիկային եւ մեծ սիրով մասնակցեց եւ հայտնվեց առաջին կարգ լավագույն տասնյակի մեջ։ Լավ տպավորություններ ունի մրցույթից։ Շատ երջանիկ է, շատ ուրախ եւ հիմա եւս մեծ հույսերով եկել է։ Նա վստահեցնում է, նման մրցույթները երեխաներին հնարավորություն են տալիս ավելիին ձգտել, ավելին իմանալ եւ ինքնակրթվել։ Կորիզ ֆիզմատ մաթեմատիկական համադպրոցական մրցույթն անցկացվում է կրթությունը կորիզն է երկրի կարգախոսով։ Քանի որ մրցույթի նախաձեռնողներն ու աջակիցները հավատացած են, ամեն ինչի սկիզբը կրթությունն է։ Զարգացած պետություն ունենալու համար առաջին հերթին պետք է մեծ ուշադրություն դարձնել կրթությանը։ Մաթեմատիկական համադպրոցական մրցույթի մրցանակների հանձնման հանդիսավոր արարողությունը տեղի կունենա շոու մրցանակաբաշխությամբ, որը կանցկացվի հոկտեմբերի 5-ին։